Աշխարհում ցանկացած նախաձեռնություն սկսվում է գաղափարից, երբ առաջանում է միտք, գործի են դրվում հնարավորությունները։ Ժամանակակից մարդուն 21-րդ դարն այսօր առաջարկում է տեխնոլոգիական, նորարարական, գիտական, հերթական մի շարք այլ գործիքներ, որոնք ոչ միայն հեշտացնում են կյանքն, այլև շահույթ ստանալու հնարավորություններ են ձեռում։ Բժշկի մասնագիտական հմտությունները սերտաճեցին բիզնես գաղափարի հետ։ Արդյունքում Ուղնիում ստեղծվեց առողջության վերականգնողական կենտրոն, որի տիրուհին կենտրոնին կից հիմնեց նաև կաթնային փոքրիկ կայսրություն։ Կաթ, թթվասեր, կաթնաշոռ, պանիր, այս ամենի կողքին կաթնային հիմքով կոսմետիկ միջոցներ, պարտադիր բնական էկոլոգիապես մաքուր բաղադրությամբ։ Ոչ մի տեսակի հորմոններ, հակաբիոտիկներ, կենդանիներին ինքներս խնամում ենք հատուկ պայմաններում, խստագույնս հետևում ենք սննդակարգին։ Մարդկային միտքն ունակ է ծնել այնպիսի գաղափարներ, որոնք լուրջ մարտահրավեր են նետում հնացած ու ոչ այնքան արդյունավետ գործող մեխանիզմներին։ Հայկական միտքը դարձավ այլընտրանքային խողովակ իսրայելական ու իսպանական տեխնոլոգիաների համար։ Նպատակը մեկն էր՝ հեշտացնել մարդու կյանքը, նվազեցնելով կորստի չափը։ Բույսեր, միրգ, բանջարեղեն, սունկ, ծաղիկներ տեղափոխող, արտահանող ու պահպանություն իրականացնող գործարարների համար նոու-հաու ընկերությունն առաջարկում է էթիլենի հեռացման ֆիլտրեր։ Եթե էթիլենը բնականաբար շատ աղնում պայեստում կամ տեղափոխող մեքենայի մեջ, հասունացման պրոցեսը ավելի արագացվում է եւ նեղման փտման պրոցեսը արագանում է կամ ապրանքը տեսքից ընկնում է, ավելի քաշից ջրազերկվում է տվյալ միրգը կամ բանջարեղենը։ Այս միջոցները բանը պայքարեն միայն դրանց դեմ։ Արտադրանքն իր ապրանքային տեսքով պահպանելու, տեղափոխելու, ճանապարհներին զգալի կորուստներից խուսափելու իրատեսական լուծումն է։ Դե ընդհանրապես խոր չի տրվում, որ ասենք տարբեր մրգեր, ասենք սալոր, ծիրան, դեղց, ասենք մի մեքենայի մեջ տարբեր մրգեր եղնի, որովհետև ամեն մեկը տարբեր աշճանի էթիլենը արտադրում։ Իսկ այս կոնտեյներների մեջ ասենք կարող են, ասենք մի քանի տոննա մի պտուղ եղնի, մյուսի մեջ մի քանի տարբեր, արդեն ինքը գերմետիկ է, մեկը մյուսին չի խանգարում։ Լարսը փակվեց ամառը, մարդիկ գնացին, մնացին ճանապարհին, ինչքան ասենք պտուղ բանջարեղեն փչացավ։ Իսկ եթե ասենք այս տեխնոլոգիաները օգտագործելուց ընդ բնականա կորուստը համապատասխան շատ-շատ քիչ կլներ, կարելի ասել կարող չեղներ։ Տարիներ առաջ, երբ հենց այստեղ անմիջապես խաղողի այգիներում գործարան հիմնելու գաղափարն արդեն կար, ժամանակակից մարդը հասկացավ, քանի դեռ բնությունը շռայել է, պետք է օգտվել։ Իտալական տեխնոլոգիաներով, բացառապես հայկական սորտերի խաղողով սկսեցին արտադրել գինի, հիմնականում 8 տեսակի, եւս երկուսը՝ արենի ռեզերվն ու ոսկե հատ ռեզերվը, բացառիկ են, հնեցնում են կաղնու փայտից պատրաստված տակառներում։ Օգտվել բարիկներից, բայց նաև վերադարձնել բնությունից վերցրածը։ Արմաս գինու և կոնյակի գործարանը հարմար տեղավորվեց խաղողի այգիներում, հաջորդիպ ծնվեց էկոգաղափար, էկոտուրիզմի զարգացման խոստումնալից հեռանկարով։ Հետաքրությունը աճում է, ասենք անցած տարվա վրա անհամեմատ մեծացել է մեր զբոսաշրջիկների քանակը, եւ մենք վստահ ենք, որ հաջորդ տարի էլ ավելի լավ է լինելու, քանի որ այդ ամեն ինչի համար մեծ աշխատանք է կատարվում, ամբողջ թիմը աշխատում է այդ ուղղությամբ։ Ջանք ու եռան չենք խնայում եւ հուսով ենք, որ մեր աշխատանքը արդյունքներ կտա։ Էկոտուրիզմի գաղափարն այս դեպքում հնարավոր դարձավ իրագործել ցանկության ու աշխատասիրության, գործարար ճկուն մտքի, ունեցած ռեսուրսներն առավել արդյունավետ օգտագործելու շնորհիվ։ Վերջապես կյանքն ավելի բազմազան դարձնելու եւ բնությանը մոտ լինելու համար ժամանակակից աշխարհը տալիս է հնարավորություններ։ Մնում է, որ մարդկային գործոնն ապավինի մտքի ուժին ու կարողանա նորարարության հետ համընթաց քայլել օրեցօր զարգացող աշխարհում։